Ատում եմ այն օրը, երբ լսեցի զինվորի մայրիկի լացը։ Հաստատ։ Չհաստատ, ատում եմ այն օրը, ժամը, երբ իմացա զինվորի մայրիկի սխրանքի մասին։ Զինվոր չէ, երկրի պաշտպան, հայ ազգի պաշտպան, գիտեմ։ Զգում եմ, լսում ես ինձ, զգում եմ, կողքս ես։ Հիմա կմտածես խենթացել է պոետը, բայց չէ։ Այն մարդիկ են խենթացել, որ ձայնը չեն լսում։ Այն մարդիկ են կուրացել, որ տեսիլքը չեն տեսնում անցորդների մեջ։ Դու կաս, հիմա իմ կողքին ես, նստած ես։ Մյուսները թող ամաչեն ու գնան Արագածի գագաթից իրենց վճիռը որոտան։ Դու զինվոր, զրահավոր, զորավոր զինվոր, օրհնում եմ քեզ։ Ատում եմ այն պահը, երբ մահվանդ օդը առա։ Ատում եմ այն պահը, երբ մորդ սիրտը հազար փշուր եղավ։ Երբ ճչաց մորդ սիրտը, արցունքները գլորվեցին։ Ես կժպտամ միայն թե դու էլ ժպտա, ես կապրեմ միայն թե դու էլ ապրի, ես ծիլեր կտամ միայն թե... Ախ, միայն թե դու էլ ծիլեր տայի։ Փամփուշտը նախատեսված էր թշնամու համար։